Դուք ձեր ոտով քայլեք դուրս եկեք։ Всё, всё, լավ, անցանք, անցանք։ Ահա, ես ձեր բարեկամն եք էլ, հա՞։ Լավ, ձեր բարեկամն եք։ Դուք չեմ։ Ես ձեր Ահա, ո՞տից ստեղծանուց ենք, ես նորից փոխանցեցի, չէ՞, հիմա սրանով ոչ մի արժի դուք եկեք։ Հիմա նոր պիտի փոխանցեք։ Հիմա եկեք, եկեք, ժողով։ Եկեք անցեք։ Չէ, չի ստեղ խոսում։ Ահա, չէ։ Չէ, այդպես լավ վերաբերվեք մարդկանց։ Լավ եք վերաբերվում։ Ո՞վ վարչապետը ընդունի մեզ, մեր հարցը լսի, մենք էլ գնանք։ Ինձ դիցուք։ Քող ինքը էլ ինչ խնդրով եք եկել վարչապետին։ Բնակարաններն են ուզում։ Բնակարան, որ ասի, որ մեր ձայնը լսվի, որ մեզ բանի տեղ դնեն։ Զգուշը ծրեք ասել։ Մարքան փակի։ Ապե պայ, պայ, պայ։ Դուք փոխանցեք վարչապետին։ Փոխանցեք, որ ասենք բանը չէ, թող մեզ ընդունեն։ Մեր հարցը վարչացանք, մենք բան չունենք, մեր բնակարանները տան մեզ, մեզ ուզում։ Որ հասցեի բնակիչները։ Կենտրոն, դյուզանդի փողոց։ Մեր ծները քանդել են պետական կարիքների համար, թողում եք ամ մեր ծները։ Մեծը հանրապետությունը։ Մեր ակցիաները լինելու են հաճախակի, մենք անընդհատ ցենք միջոցներ ենք դիմել, մինչև մեր հարցը չլուծվի։ Էլ սпасելու տեղ չկա։ Արդեն 3 վարչապետ է փոխվել այս հարցի վրա, 3 վարչապետ։ Հույս ունեք, որ Կարեն Կարապետյանի կառավարությունն է իրիճակի դեր։ Թող ընդունի, մենք իմանանք, ու չենք ասել, դեռ իրեն հանդիպում չենք կարողանում հասնել։ Համակով դիմել եք, պահանջել եք։ Ազգային ժողով ենք դիմել մարդու իրավունքների պաշտպանին, վարչապետին։ Նորանշանակ դիմել եք։ Ես ինչ որ եկել անտա նամակով ամեն ինչով էլ դիմել ենք։ Ամեն բոլոր օրինական ճանապարհներով մենք գնացել ենք։ Հիմա փորձարեցիք փողոցը փակել։ Փողոց ենք փակում։ Երկրորդ անգամ ենք փորձարել, էլի ենք փակելու, մինչև որ ենք մնալու, նստացույց ենք անելու, որ գոնե մի պատասխան իմանանք, ոչ մի պատասխան մեզ բանի տեղ չեն դնում, արդեն հոգնել ենք։ Քանի տարի է։ 10 տարի է։ Ես չգիտեմ, որ օրենքով է, որ երկրորդ օրենքով 10 տարի պետական գերակշահա ճանաչվում եւ չի լուծվում, այտենց օրենք չկա։ Այդտեղից հետեւություն, որ տարածքներն էր պետք յուրացնել, ուղղակի այդ անվանտակ հանեցին բնակիչներին, քցեցին, տարածքները յուրացրել են, բայց բնակիչներին չեն բավարարում ուղղակի։ Ամբողջ կենտրոնի բնակիչները խոսը փորել են, այտենց մնացել է, գինու գործարանին ու տեղափոխեցին պայմանագրերը։ Դե դուք գիտեք մեր դատարաններում ինչ է կատարվում, հա՞։ 2 տարի ես այդ պրոցեսի մեջ եմ դատական։ Ինչ է կատարվում մեր դատարաններում, դուք տեղյակ եք, հա՞։ Առաջի Աթյանի դատարանը իօկուտ մեզա որոշել, վերաքննիչը մերժել է մի հիմար պատճառով, ասում է ծանուցումը առանձին ծրարների մեջ դնելու փոխարեն դրել են մի ծրարի մեջ։ Իմացեք, ու գործը հետ ուղարկում առաջի Աթյան, վճռաբեկն էլ նրանց բանը հաստատում է։ Ո՞ր դիմես, մեր դատարաններում ի՞նչ է կատարվում։ Ինձ եվրոպական դատարան կդիմեք մարդու իրավունքների եվրոպական։ Մերժանը մի հատ տեսնենք, չնայած արդեն որ մերժում են, պարզ ամեն ինչը, նոր դիմենք եվրոդատարան, քանի տարի էլ եվրոդատարանը սպասենք, հետո մենք հավերժենք ապրում, հա՞։ Բոլորն էլ արդեն տարիքով են, այնա 70 անցել կան արդեն եւ այլ։ Ոնց է 10 տարի, 7 տարի, 8 տարի բոլոր նայածում եք պայմանագրերը, բայց ժամկետը 10 տարվա կան արդեն։ Հա։ Որի օր տան պայմանագրեր ունենք կապած այդ կազմակերպությունների հետ։ Նոտարով հաստատված Դավթյանը ասում է, այդ պայմանագրերը առ ոչինչ են։ Ես առաջ անգամ լսում, որ նոտարի կողմից հաստատված փաստաթուղթը լինի ոչինչ, հա։ Պետք է մեզ տային բնակարաններ հարդարված քաղաքի կենտրոնում։ Հիմա ինչ են առաջարկում մեզ, ոչ մի բան։ Հոնը գումարային փոխհատուցում տվեք, մենք տեսնենք ինչ են բանը։ Պաղազան պահանջը պարզ է ձեզ համար եւ կկազմակերպի արդյոք քաղաքացիների հետ հանդիպում Կարեն Կարապետյան։ Վարչապետ ինքն է որոշում իր գործողությունները։ Այս պահին չկա որևէ որոշում։ Դուք տեղեկացրել եք, զեկուցել եք, որ սպասում են նրան։ Իհարկե, ամեն ինչը պարզ ժամանակին զեկուցվում է, հա՞։ Իսկ վարչապետը ինքն է որոշում իր գործողությունները։